Facebook-ի սիրելի ընկերներ եւ հետեւողներ, բարի երեկո։ Պարբերաբար, երբ որ ասելիքի առիթ է ստեղծվում, ես որոշում եմ օգտագործել Facebook-յան իմ էջը եւ այստեղից ձեզ հետ կապվել։ Այսօր որոշեցի անդրադառնալ վերջին իրադարձությանը Հայաստանի համար ամենակարևոր Սոչիում տեղի ունեցած հանդիպմանը։ Իհարկե, ես կարող էի դրան ավելի շուտ անդրադառնալ, բայց որոշեցի մի փոքր աղմուկ անցնի, որտեղ նկատել եմ աղմուկի մեջ շատ դեպքերում եւ էմոցիաների մեջ, ուրեմն սթափ խոսքը, ինչ ասեմ, հավասարակշռված խոսքը շատ հաճախ կորում է, եւ այդ է պատճառը, որ որոշեցի մի քանի օր անց անդրադառնալ թեմային, եւ մինչեւ իմ ընկերները, ինձ հետեւողները կմիանան այս էջում, այստեղ մի քանի հավելյալ բան նշեմ։ Վաղը սա Միացյալ Նահանգների արևելյան ափի իմ ընկերների համար, վաղը մեկնում եմ Նյու Յորք Մոսկվայով, վաղուց Մոսկվայում չեմ եղել, վերջին անգամ հավանաբար 2010-ական, նույնիսկ չեմ էլ հիշում երբ եմ եղել, ցավոք ժամանակ չի լինելու իջնել քաղաք մանգալ։ Ուրեմն մեկնում եմ Նյու Յորք եւ ամսի միջև 11-ը լինելու եմ Միացյալ Նահանգներում, եւ արդեն հաստատված են 4 քաղաքներում իմ հանդիպում քննարկումները, այս պահի դրությամբ 4 քաղաք, իհարկե կավելանան։ Ուրեմն ամսի 2-ին ես ելույթ եմ ունենալու անգլերենով եւ ներկայացնելու եմ իրավիճակը Սյունիքում, ելույթը, իմ ելույթ դասախոսություն քննարկումը տեղի է ունենալու Massachusetts-ի տեխնոլոգիական ինստիտուտում, եւ շնորհակալություն կազմակերպիչներին, երբ որ լինի միջոցառումը, իհարկե Facebook-յան եթերով նաեւ կարճ հաղորդագրությամբ այդ ամենի մասին ես կտեղեկացնեմ։ Ամսի 4-ին եւ 5-ին ուրեմն ելույթներ եմ ունենալու Օհայո նահանգի 2 քաղաքներում, նախ Կոլամբուսում եւ ապա Քլիվլենդում, եւ ամսի 9-ին Նյու Ջերսիում, Սենտ Լիոն հայկական եկեղեցում ներկայացնելու եմ այս գիրքը, The Journey of Heroes, որ պատմում է Զորավար Անդրանիկի 1 տարյա, ուրեմն 1 տարին Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում 18-ից 19 թվականներին։ Այս գիրքը անգլերենով է, եւ այս գրքում ներառված է նաեւ ուրեմն Եղիշե Քաջունու, Զորավար Անդրանիկի, ուրեմն, այսպես ասեմ, Սորվա Բարապաշարով մամուլի խոսնակ, ինչպես նաեւ Սարդարապատի հերոսներից Վաղարշակ Շահինյանի հուշագրությունը։ Այս գրքի մասին հավելյալ կանդրադառնամ։ Այս գիրքը շուտով հասանելի կլինի, հրատարակվել է Միացյալ Նահանգներում, եւ նաեւ ուրախությամբ տեղեկացնեմ, որ այսօր Անիկենտրոնը տպարան է ուղարկել 1 այլ հատոր, երկրորդ հրատարակությունը իմ բարեկամ Վարդան Հարությունյանի Քաղբանտարկյալի պատմություն գիրքը, արդեն երկրորդ հրատարակությունը, այսքանը որպես նախաբան։ Հիմա, երբ որ արդեն իմ ընկերները բավականին հավաքվել են, ես ուզում եմ անդրադառնանք թե ինչ է տեղի ունեցել Սոչիում։ Ես այսօրվա իմ ելույթի վերնագիրը դրել եմ այսպես. Բաթում, Ալեքսանդրապոլ, Կարս, Սոչի։ Պատահական քաղաքներ չեն ընտրվել, սրանք այն քաղաքներն են, որտեղ ստորագրվել են հայ ժողովրդի համար ճակատագրական փաստաթղթեր։ Իհարկե, ես կարող էի նաև Մոսկվան ավելացնել, բայց քանի որ Կարսն ու Մոսկվան գրեթե կրկնություն էր, հայկական մասով իհարկե, հայ ժողովրդի կորուստների մասով, դրա համար Մոսկվայի անունը չտվեցի։ Ուրեմն անվանենք այս հանդիպումը, այս զրույցը Բաթում, Ալեքսանդրապոլ, Կարս, Մոսկվա եւ Սոչի։
Իմ բազմաթիվ ընկերներ գրում են, եւ ես նրանց հրապարակավ չէի պատասխանում, հիմա կփորձեմ բոլոր այդ հարցերին պատասխանել, գրում էին, ասում էին, բա ասում էիք, որ Պուտինի միջնորդությամբ Ալիևի ու Փաշինյանի հանդիպումը տեղի է ունենալու Մոսկվայում, բա ինչու Մոսկվայում տեղի չունեցավ։ Այո, հիմա էլ եմ պնդում, որ պետք է տեղի ունենար Մոսկվայում, բայց այն հետաձգվեց, հետո տեղի ունեցավ ռազմական Բախում, եւ սրանք շատ կարեւոր դրվագներ են, որոնց պետք է անդրադառնալ, գուցե ավելի հետո, ինչու տեղի ունեցավ այդ Բախումը, ով հրարեց այդ Բախումը, ով շահեց այդ Բախումը, եւ այլն եւ այլն։ Այսինքն, որևէ մեկի մոտ թող կասկած չլինի, որ նախապես հանդիպումը ծրագրված էր Մոսկվայում, հետո այն հետաձգվեց, հետո ասվեց, որ տեսակոնֆերանսի ձևով է լինելու, բայց եւ դրա մասին վարչապետը խոսել է, ասելով, որ տեղի չունեցավ դա, այնուամենայնիվ թե հանդիպումը տեղի ունեցավ 2-2.5 շաբաթ անց, եւ դրանից որևէ բան չի փոխվում։ Այդ հանդիպումը կարող էր նաեւ տեղի չունենալ, օրինակ, ասենք, Սոչիում, եւ տեղի ունենար, ասենք, Կազանում, տեղի ունենար ոչ թե, ասենք, ուրեմն նոյեմբերի 9-ից 2, ասենք, 15 օր հետո, այլ տեղի ունենար, ասենք, 25 օր հետո կամ 2 ամիս հետո, դրանից որևէ բան չէր փոխվելու։ Եվ այն փաստաթղթերը, որոնց մասին ես ժամանակին գրել եմ, բարեկամներ, դրանք շարունակում են մնալ սեղանին, եւ դա հայտնագործություն չէ։ Այդ փաստաթղթերն են, որոնք ներկայացվել են կողմերին, ներկայացրել է Ռուսաստանը, ներկայացրել է այս տարվա մայիսի կեսերին, եւ երկու փաստաթղթերն են, որոնց մասին Ռուսաստանի նախագահը անվտանգության խորհրդի նիստի մասնակիցներին, ուրեմն Եռակոմ հանդիպումից հետո Սոչի, պարզ ներկայացրեց, այսինքն այն, ինչ մենք ժամանակին գրել էինք, այնպես որ որևէ սխալ բան տեղի չի ունեցել, ուղղակի մի փոքր շեղում է տեղի ունեցել հանդիպումից և շեղում է տեղի ունեցել նաև քաղաքից, բայց դրանից էությունը չի փոխվում, և ինչ տարբերություն, թե որտեղ է տեղի ունենում այդ հանդիպումը։ Ուրեմն ասեմ, որ շուտով, և ինչպես հայտարարվել է, շուտով հայտնի կդառնա, ուրեմն, կոմունիկացիաների բացման հետ կապված որոշակի մանրամասներ, սահմանազատման և սահմանագծման հետ կապված մանրամասներ, այնպես որ պետք չէ շատ երկար սպասել, ուրեմն գործընթացը շարունակվում է, ուրեմն շատ արագ կերպով են ընթանում այս ամեն ինչը, այնպես որ եկեք ժամանակից առաջ չընկնենք և բոլորս կծանոթանանք հայ ժողովրդի պատմության հերթական ողբերգական էջին, նկատի ունեմ փաստաթղթային իմաստով, և դրա համար եմ այս զրույցը ես վերնագրել Բաթում, Ալեքսանդրապոլ, Մոսկվա Կարս և Սոչի։ Ես չգիտեմ հիմա վերջնական այդ բանը, թուղթը որտեղ պիտի ստորագրվի, և դա էական չէ։ Ուրեմն հայկական կողմին առայժմ հաջողվում է, ուրեմն խոսակցությունները միջանցքի մասին մղել երկրորդական պլան, հայկական կողմը անում է հնարավոր ամեն բան, որպիսի Ադրբեջանը չստանա Հայաստանի սուվերեն տարածքով միջանցք կապվելու Նախիջևանի հետ, և պարզ է, թե ինչ է ուզում Ադրբեջանը։ Ադրբեջանը ասում է, եթե մենք ձեզ տվել ենք միջանցք 5 կիլոմետր լայնությամբ, որպիսի դուք կապվեք Լեռնային Ղարաբաղի հետ, դուք էլ պետք է մեզ տաք միջանց, որպեսզի մենք կապվենք Նախիջևանի հետ, թեև նոյեմբերի 9-10 հայտարարության մեջ նման կետ չկա։ Կհաջողվի արդյոք հայկական կողմին հասնել նրան, որ մենք չտանք միջանցք, էլի ժամանակը ցույց կտա, այս պայի դրությամբ որոշ հույսեր կան, որ այո, նման բան հնարավոր է, որ ի վերջո մենք միջանց չտանք, թեև Ադրբեջանն ու Թուրքիան շարունակում են հայտարարել, պնդել, որ դրա հարցը արդեն իսկ լուծված է և ամեն ինչ վերջացած է և շուտով այդ միջանցքը լինելու է։ Իհարկե այստեղ չափազանց կարևոր է ռուսական դերակատարությունը, Ռուսաստանի դերակատարությունը, և լավ իմաստով և վատ իմաստով, որովհետև հայկական կողմը այս պահին
այն վիճակում է, իհարկե ժամանակներն են տարբեր, դեմքերն են տարբեր, իրողություններն են տարբեր, բայց մեծ հաշվով այն իրավիճակում, ինչ իրավիճակում էր 1918 թվականին Բաթումում, 1920 թվականին Ալեքսանդրապոլում, 1921 թվականին Կարսում կամ դրանից առաջ Մոսկվայում. Այսինքն, այնպիսի իրավիճակում, երբ որ մեզանից շատ բան այլևս կախված չէ, եւ դրա մեղավորը իհարկե մենք ենք, որովհետեւ մենք ժամանակին ճիշտ չեն գնահատում մեր ուժերն ու միջազգային կացությունը, տարվում ենք երազներով եւ հայտնվում ենք այս իրավիճակում 1918 թվականի Քաջազնունին, Խատիսյանն ու Բաբաջանյանը գնացին եւ ստորագրեցին Բաթումի հաշտության պայմանագիրը, որով հռչակվեց Հայաստանը ընդամենը 10,000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա։ Շատերը դա համարեցին, որ սա դավաճանություն էր։ Ես համարում եմ, որ այդ պահին դավաճանություն չէր, այդ պահին գոնե լավ էր, որ Քաջազնունն ման մենք ունեինք պետական գործից, որը գնաց եւ ստորագրեց թուրքերի ուլտիմատումը, վերջնագիրը։ Իհարկե շատերը կարող են ասել, որ Քաջազնունին չգնալ չէր կարող, որովհետեւ, այսինքն, պարտադրված էր գնալ, դա էլ բան է, տարբերակ է, դա էլ, ինչ ասեմ, իրավունք ունի այս տեսակետը գոյություն ունենալ, բայց փաստ է, որ այո, մենք ստիպված եղանք եւ գնացինք, գլուխներս կաղ, ստորագրեցինք ոչ միայն Բաթումի պայմանագիրը, այլ այդ պայմանագրի ընկից մի քանի լրացուցիչ արձանագրություններ, որոնք ծանր, ծանրագույն պայմաններ էին դրել հայ ժողովրդի վրա. 1920 թվականին նույն իրավիճակում էինք, երբ որ էլի տարվեցինք Սևրով, Վիլսոնյան Հայաստանով, ինչ ասեմ, եվրոպացիների ու ամերիկացիների պատրանքներով, իլյուզիաներով տարվեցինք եւ վերջում ստիպված եղանք էլի Խատիսյանը գնաց եւ Կարաբեկիրի հետ ստորագրեց ստորացուցիչ Ալեքսանդրապոլի պայմանագիրը. 21 թվականին ընդհանրապես Մոսկվայում մեզ ընդհանրապես թույլ չտվեցին, որ մոտենանք այդ բանակցություններին։ Խորհրդային Հայաստանի, այն ժամանակ խորհրդայնացվել էր Հայաստանը, իդեպ այսօր նոյեմբերի 29-ն է, գիտեք, համարվում է Հայաստանի խորհրդայնացման օրը, թեև իրականում Հայաստանը խորհրդայնացվել է դեկտեմբերի 2-ին։ Ուրեմն Ալեքսանդր Բեկզադյանը գնացել էր Մոսկվա, բայց նրան թույլ էլ չտվեցին, որպեսզի մոտենա բանակցությունների սեղանին։ Հետո Կարսում հայկական պատվիրակությունը ադրբեջանականի, վրացականի հետ միասին գնաց եւ թուրքերի հետ ստորագրեց Կարսի պայմանագիրը, որով հաստատվել են Հայաստանի եւ Թուրքիայի ժամանակակից սահմանները։ Այդ պատվիրակության կազմում էին Հայաստանից, գիտեք, որը Մռավյանն ու Պողոս Մակինցյանը, Ասկանազ Մռավյանն ու Պողոս Մակինցյանը, որոնք նույնպես որևէ դեր չկարողացան կատարել, որովհետեւ ամեն ինչ որոշված էր։ Մի բան խնդրեցին նրանք թուրքերից, Կարաբեկիրից, ասելով, որ գոնե Անիի ավերակներն ու ուրեմն կողպի ածխահանքերը տվեք մեզ, բայց Կարաբեկիրը դադարեցրեց բանակցությունները, ասաց, որ պետք է կապվի Անգորա, այսինքն Անկարա, Քեմալի հետ, Աթաթուրքի հետ, հետագայում դարձած Աթաթուրքի հետ, եւ իհարկե մերժվեց այդ ամենը։ Հիմա նույնը մեզ է սպասում, բարեկամներ, չունենակ ինչ-որ լուրջ հույսեր։ Եվ երբ որ մենք պայմանագիր ստորագրենք, այդ պայմանագիրը արտահայտելու է այն իրավիճակը, որում մենք հայտնվել ենք։ Ճիշտ այնպես, ինչպես 18 թվականի Բաթումը արտահայտում էր այն իրավիճակը, որ հայտնվել էր Հայաստանը, 20 թվականի Ալեքսանդրապոլը ճիշտ այն վիճակը, երբ որ Հայաստանն էր հայտնվել, 21 թվականին Կարսն ու Մոսկվան, հիմա էլ նույնն է։ Հիմա տեսնենք, թե որ քաղաքում կստորագրվի վերջնական փաստաթուղթը, որով ինչ ասենք, չգիտենք, խաղաղություն կգա, թե չի գա, որովհետև խաղաղությունն էլ մեզանից կախված չի։ Խաղաղությունը մենք կարող ենք բերել արժանապատիվ ձևով մինչև 2020-ի պատերազմը, կարող ենք բերել 94 թվականից հետո, բայց ինչ արեցինք, մեծամտացանք, լոբպազացանք,
Ասացինք, որ մենք տարածաշրջանում ամենահզորն ենք, ասացինք, որ ոչ մի թիս չենք տա Ադրբեջանին, եւ այլն, եւ այլն, բան, որ բաներ, որոնք արդեն մեզ հայտնի են, էլի։ Այսինքն ինչ արեցինք, մենք մեր ժողովրդին տարանք, ինչ ասեմ, կրակի եւ մահվան բերանը։ Եվ դրա համար բոլորս ենք պատասխան տալու, իհարկե թիվ 1 մեղավորն ու պատասխանատուն, 1000 անգամ պիտի ասենք Նիկոլ Փաշինյանն ու իր թիմն են, բայց այս իրավիճակի համար իրենց բաժին պատասխանատվությունը ունեն նաև Սերժ Սարգսյանն ու իր թիմը, Ռոբերտ Քոչարյանն ու իր թիմը, որոնք արտաքին քաղաքականության հիմքում դրեցին արկածախնդրությունն ու ոչ մի թիզականությունը։ Ուրեմն համահունչ չգնացին միջազգային տենդենսների հետ եւ ստացանք 2020-ի աղետը։ Սա է դաժան իրականությունը։ Հիմա հարց է առաջ գալիս. Արդյոք մենք պետք է գնանք ստորագրենք փաստաթուղթ, որը կրկնեմ նման է 18-ի Բաթումի պայմանագրին, նման է 20-ի Ալեքսանդրապոլին, 21-ի Կարսին, պիտի գնանք ստորագրենք, թե չպիտի ստորագրենք։ Այստեղ էլ նորից վեճի վիճաբանության լուրջ թեմա կա։ Այո, մենք կարող ենք չգնալ ստորագրել, օրինակ, բայց մի տարի հետո գլխներիս տանք, ծնկներիս խփենք, ասենք, որ ինչ սխալ արեցինք, որ չստորագրեցինք, այն մի տարի առաջ ավելի լավ վիճակում կլինեինք։ Դժվարանում եմ ասել, որովհետև մենք պետք է ճիշտ գնահատենք մեր ուժերը, ճիշտ գնահատենք մեր հարևանների ուժերը, ճիշտ գնահատենք միջազգային իրավիճակը եւ ըստ այդը կայացնենք որոշումներ։ Իհարկե ես չեմ բացառում այն թեզը, որ շրջանառում են շատերը, դա եթե մեկ բառով նշեմ, դա ռևանշի եւ ժամանակ ձգձգելու թեզն է։ Այսինքն ինչ ենք մենք անում։ Մենք անում ենք այն, ինչ որ ժամանակին արեց պարտված եւ ջախջախված Ադրբեջանը։ Ինչ արեց Ադրբեջանը։ Ուրեմն, երբ որ Մոսկվայում հավաքեց Ռուսաստանը Ելցինը, Կազիմիրովը, Գրաչովը, հա, դե գիտեք, տարբեր այն ժամանակ Ռուսաստանը մի քանի ուղություններով էր աշխատում եւ պարտադրում էր, որ զինադադար հաստատվի, օրինակ Ադրբեջանը վերջնական փաստաթուղթ այդպես էլ չի ստորագրել։ Եվ Ալիևը Բաքվում էր եւ միանգամից հետ կանչեց իր պաշտպանության նախարար այն ժամանակ Մամեդ Ռաֆի Մամեդովին եւ վերջնական այդ արձանագրությունը այդպես էլ չստորագրվեց։ Ճիշտ է, հրադադարը մտավ ուժի մեջ։ Նույն ձեւ մենք էլ կարող ենք օրինակ անել եւ սա տեսակետ է, որ շատ շրջանառվում է։ Եվ ես ուրախ եմ, որ նաեւ այս տեսակետի մասին է խոսվում։ Այսինքն մենք ինչ ենք անում։ Անում ենք Ադրբեջանի նման, մանավանդ որ Ադրբեջանն էլ այսօր պահում է իրեն ճիշտ այնպես, ինչպես մենք պահեցինք մեզ մի 25 տարի։ Այսինքն ուզում եմ մեզ ստորացնել մինչև վերջ, ճիշտ այնպես, ինչպես մենք ստորացրեցինք Ադրբեջանին մինչև վերջին, վերջին նիշը։ Այսինքն մենք ինչ ենք անում։ Մենք չենք համաձայնվում որևէ փաստաթղթի հետ, ուրեմն գլուխներս կախ աշխատում ենք, ուժեղանում ենք, հզորանում ենք եւ հասնում ենք ռևանշի։ Ուրիշ բան է, մենք կկարողանանք ռևանշի հասնել, թե չենք կարողանա ռևանշի հասնել։ 2.5-3 միլիոնանոց Հայաստանն ու Արցախը կարող են դիմակայել 10 միլիոնանոց Ադրբեջանին, 80 միլիոնանոց Թուրքիային, թե չեն կարող։ Մենք կարող ենք մեր բանակով դիմակայել թուրք-ադրբեջանական բանակին։ Սրանք հարցեր են, որոնք պետք է լուրջ քննարկման թեմա դարձնել։ Եվ ոչ թե այսպես, հա, ծնկիցերին, ծնկանցերին մոտավորապես, հա, երազանքներով առաջնորդվել։ Այնպես որ այս սա էլ տարբերակ է, որ կարելի է քննարկել։ Բայց եթե ամփոփելու լինեմ, պետք է ասեմ, որ մեր հաջողության գնացքը, այն հաջողության գնացքը, որ կերտվեց 90-ականներին, մենք վաղուց բաց ենք թողել։ Այդ գնացքը, այդ հաջողության գնացքը կարող է 50 տարի հետ գա, կարող է չգա, բայց հիմա այլևս մենք չենք կարող ակնկալել ցավոք, մենք չենք կարող ակնկալել հայկական կողմի համար
դրական ելքով լուծումներ։ Լուծումը պարզ է։ Ադրբեջանը փորձելու է հասնել նրան, որպիսի Ա. Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն ու սահմանները, սրանք գիտեք տարբեր բաներ են, և կփորձի հասնել նրան, որ Արցախը ճանաչվի Ադրբեջանի կազմում։ Բնականաբար հայկական կողմը ամեն ինչ անելու է, որպիսի Արցախի հարցում գոնե, այսպես եմ, լղոզված ինչ-որ որոշում լինի։ Եվ այստեղ է, որ նաև Հայաստանի և Ռուսաստանի շահերը համընկնում են։ Պարս համընկնում կա շահերի։ Պետք չի, ասենք, դիվանագիտական ինչ-որ լուրջ դպրոց անցած լինել, որպեսզի սա հասկանալ, որովհետև Ռուսաստանը խաղապահներ այստեղ ուղարկել և նրան պետք չի կարգավիճակի մասին խոսակցություն ընդհանրապես, որովհետև որևէ կարգավիճակի մասին խոսակցություն նշանակում է, սկսում ես ավարտել խոսակցությունը ռուսական խաղապահների ներկայության մասին Ղարաբաղյան հակամարտության գոտում։ Դրա համար Ռուսաստանը չի ցանկանա, որ այս թեման քննարկվի։ Էլ ինչ է պահանջելու Ադրբեջանը։ Ադրբեջանը, նաև Թուրքիան, իհարկե Թուրքիայի գործուն միջամտությամբ, օգնությամբ պահանջելու է միջանցք, որի մասին խոսեցի։ Հայկական կողմը փորձելու է հասնել նրան, որ Ադրբեջանն ու Թուրքիան միմյանց հետ կապվեն Հայաստանի ճանապարհներով, ընդ որում բոլոր ճանապարհներով կարող են կապվել, երկաթգծերով, ասենք հիմա որ երկաթգծով կարող է կապվել, կարող է կապվել ասենք Իջևան-Բաքու երկաթգիծը, որը կարող է միանալ նաև դեպի Երևան գնացող գծին և այսպես, ինչ ասեմ, երկաթգծով, կարող է կապվել հետագայում վերանորոգվելիք, որտև այդ գծի այդ հատվածը գիտեք, մի 10-15 տարի առաջ մենք քանդել ծախել ենք իրանցիների վրա, խոսքը բանի մասին է, այդ երկաթգծի, Անդրկովկասյան երկաթգծի, ուրեմն Մեղրի հատվածի մասին է, որ մենք գիտեք, հանել ենք ու ծախել ենք։ Հիմա եթե վերականգնվի այդ երկաթգծը, այո, Ադրբեջանը կարող է Մեղրի տարածքով, Մեղրի վրայով կապվել Նախիջևանի հետ, հետո գալ հասնել Երևան այդ երկաթգծից, ինչպես եղել է 1940-ական թվականներից մինչև 1990-91 թվականները։ Ադրբեջանը կարող է իհարկե կապվել Հայաստանի ճանապարհներ, Հայաստան ճանապարհներով կապվել Նախիջևանի հետ, որում կարող է կապվել նույն Իջևանով, Արարատյան դաշտավայրով։ Մի խոսքով, այսինքն մենք ինչ կարող ենք առաջարկել։ Մենք կարող ենք առաջարկել, որ դուք կարող եք ինչպես այլ երկրներ կարող եք կապվել Նախիջևանի հետ Հայաստանի երկաթուղային և ճանապարհային հաղորդակցություններով, բայց ոչ միջանցքով, բայց Ադրբեջանը պնդելու է և անդադար հիշեցնելու է, որ դե որ մենք ձեզ տվել ենք Լաչինի միջանցքը, դուք էլ մեզ պետք է տաք իրենց բարերով Զանգեզուրի միջանցքը։ Կկարողանանք դա չտալ, էլի ժամանակը ցույց կտա։ Չափազանց կարևոր է, որպեսզի մենք չտանք նման միջանցք, որովհետև դա կարող է լինել, կարող է հետագայում շատ ողբերգական հետևանքներ ունենալ հետագա սերունդների համար։ Իդեպ, օգտվելով առիթից նշեմ, որ Լաչինի միջանցքը ուրեմն դուրս է բերվելու և նոր միջանցք է կառուցվելու, այսինքն նոր ճանապարհ է կառուցվելու Հայաստան-Արցախին կապող, այս մասին մի քանի անգամ ակնարկել են, հիմա մի փոքր ավելի բացեմ թեման, հավանաբար առաջիկայում նաև հոդված կգրեմ Ալիք մեդիայում, ուրեմն այդ ճանապարհը ուրեմն շրջանցելու է Շուշին, այսինքն էլ շփում չի լինել, հպում չի լինելու հայերի և ադրբեջանցիների միջև, սկսելու է բանից, Ստեփանակերտից և ընդեղ նախկին կրկժանով, Արմենավանով, կարող է շփոթեցի, ճիշտ անունը չգիտեմ, կրկժանի անունը հիմա ինչ է, հիմա մտաբերեցի, որ կարող է սխալ անուն ասեմ, այդ Ղայբալույով, Գայիչնի միջև Զարսլու, այդպես և Շուշի հայկական բնակավայրերի մոտով և Շուշի հայկական բնակավայրերը մնալու են միջանցքի մեջ, այսինքն եղծահող, Բերդաշենի շրջանի այդ
Գյուղերը մնալու են Միջանցքի մեջ եւ մնալու են, այսինքն ոչ թե Միջանցքի մեջ, մնալու են Արցախի կազմում եւ ճանապարհը հասնելու է մոտավորապես միջև Կորնիձորի մոտ։ Սա է լինելու նոր միջանցքը։ Բարեկամներ, այսօրվա համար այսքանը։ Վերջում ես հիշեցնեմ, որ ուրեմն պարբերաբար նման եթերներ եմ ունենալու, երբ որ առիթ լինի, երբ որ իմանամ, որ դրա կարիքը զգացվի, եւ ուզում եմ նաեւ որպես գովաստ իմ այս հաղորդման ներկայացնել իմիսկ արտադրանքը, այսօր ուզում եմ ներկայացնել նոյեմբերյանի դեղցի օղին, այս տարի արտադրել եմ մոտավորապես 5-600 գուցե ավելի շիշ, սրանք արդեն ուրեմն այսպես ձևավորված, ակցիզավորված վաճառվում են այս պահի դրությամբ Երևանի կրպակ սուպերմարկետների ցանցում, եթե մտնում եք եւ գնում եք օղիներ, խնդրեմ ուշադրություն դարձրեք նաեւ այս օղուն, ուրեմն 16 տեսակի օղիներ են արտադրել Հայաստանում մրգային օղիների ամենալայն տեսականին, եւ գնելով այս օղին դուք կօգնեք նաեւ իմ ֆուտբոլային ակումբին, որպեսզի մենք հնարավորություն ունենանք հետագայում նաեւ ֆինանսավորել Հայաստանի մանկապատանեկան ֆուտբոլը։ Այսօրվա համար այսքանը, բարեկամներ, բոլորիդ մաղթում եմ բարի գիշեր, իսկ Հայաստանի եւ Արցախի սահմաններին խաղաղություն։ Կհանդիպենք։